Արմեն Հովանեսյան, վիրաբույժ եմ։ Պարոն նախագահ, համարեք, ես դեռ չկողմնորոշվածների շարքից եմ և խնդրում եմ ինձ կողմնորոշեք, եթե պատասխանեք մի հարցի։ Խնդրում եմ, սա անկեղծ հարց է և պատասխանեք պետք է լինի անկեղծ։ Շատ օրիգինալ է։ Խնդրում եմ, թվեք ձեր պաշտոնավարման ընթացքում այն երկու, եթե կլինի երեք, միևնույն է կլսենք, այն երկու, ոնց ասեմ, թույլ կողմերը կամ բաց թողումը կամ թերացումը ըստ ձեզ, ինչպես դուք եք համարում, ինչպես դուք եք կարծում ձեր ներքին, այսպես ասած, ձայնը, և ինչը կուղեիք կամ կշտկեիք, եթե նորից ընտրվեիք։ Նայք, հնարավոր չի ընդհանրապես ամեն ինչով նույն ծավալով զբաղվել։ Հնակերպ ես ընտրվեցի նախագահ, ու թվեր այնպիսին էին, որ իմ համար ակնհայտ էր, որ առաջնահերթությունը դա երկրի տնտեսական վիճակն է։ Եթե բյուջետ 300 միլիոն դոլար, ինչ պիտի անես դրանով, ոչ չկա։ Եվ կենտրոնացել էի տնտեսական հարցերի վրա։ Փորձել ենք ձևավորել թիմ, որը զբաղվի կրթությամբ, մշակույթով, մարդիկ անում էին, բայց ես խորությամբ չէի մտնում ինչ-որ մի շարք հարցերի մեջ։ Նայեք, օրինակ, ինձ թվում էր, թե մենք, օրինակ, կրթության ոլորտում ասենց լիքը բարեփոխումներ ենք արել։ Բայց այսօր ու մեդ խոսում են, ասում են, որ կրթության ոլորտում ունենք իրական մեծ անկում մակարդակի առումով։ Հիմա սա ինչ է նշանակում, ուրեմն կամ բարեփոխումները ճիշտ չէին, կամ ասենց տեղ չի ասել, ես դժվարանում եմ ասել, բայց ես որոշակի մեղքի զգացում ունեմ այդ առումով, եթե մեր մոտ, օրինակ, հանրակրթական դպրոցների մակարդակը բավարար չափով չի աճա։ Եթե ես կարող եմ հիշեցնել, օրինակ, ինչ ենք արել, լավագույն ինչ-որ փորձերն եք ուսումնասիրել, դպրոցի ինքնակառավարման մակարդակը, կառավարման մոդելը, ծնողներին ներ են գրավել դպրոցների կառավարման մեջ, բավականաչափ մի քիչ չեզոքացրել ենք նախարարության ուղղակի այդ ազդեցությունը, նույն արել ենք ինքնակառավարման աստիճանի բարձրացման առումով համասարաններում, բուհական համակարգում, այդ բոլոնիայի սկզբունքները սաղ ընդունեցի, սկսեցինք հերթով կիրառել, էլ չեմ ասում, թե ինչ գումարներ ենք մենք ծախսել դպրոցաշինությանը, հսկայածավալ, վերանորոգումների, դպրոցաշինությանը, ուրիշ նաև գումարներ ենք հատկացրել։ Բայց այդ ամենը դու անում ես, եթե արդյունքում դու բովանդակային առումով չես գրանցում, որ կրթական մակարդակը մարդկանց էապես շեշտակի աճել է կամ դպրոցների, սա նշանակում է, ինչ-որ բան են չենք արել։ Օրինակ, իմ ժամանակահատվածի այդ ոլորտի այսօրվա արդյունքները, ես մտածում եմ, ասում եմ, եթե այն ժամանակ դպրոցը լավներ, այսպիսի 18 թիվին, այսպիսի մարդու ձայն չէին տա, էլ ուրեմն ինչ-որ բան են չենք արել։ Ես ասեմ, որ այդպես չի, որ ինչ-որ արել ենք, ամեն ինչ գոհ ենք, չէ։ Արդյունքների տեսանկյունից, ոլորտներ կա, որ ֆորմալ նայում ես, ասես թվերը լրի ուրիշ են, բայց բովանդակայինը նայում ես, ասում ես ինչ-որ մի բան ինձ շատ ուպստիլ, էլ ինչ-որ մի բան այդ մեջ այդ աղը չկա, կամ ինչ-որ այդ բիբարը չկա, չգիտեմ, այդ պրոբլեմը կա։